Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Կառավարության ծրագիրը վաղը կներկայացնեն ազգային ժողով։ Փոխվարչապետ Ավինյանը ծրագրի շուրջ խոսել է ՎԶԵԲ-ի ներկայացուցիչների հետ։ 160 000 դրամի փոխարեն 60 000 Նիկոլ Փաշինյանը պետեկամուտների կոմիտեի նախագահի հետ քննարկել է նոր սերնդի ԱԴՄ-ների ներդրման պայմանները։ Կրթության և գիտության նախարարի նոր տեղակալ է նշանակվել, որոշում վարչապետից։ Արցախի անվտանգությունն ու կարգավիճակը գերակա առաջնահերթություններ։ Արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակն ասուլիսում նշել է հայկական կողմի դիրքորոշումը։ Մենք ոչ նացիստ ենք, ոչ էլ ֆաշիստ։ Դավիթ Բաբայանն արձագանքել է Արցախում ադրբեջանցի դիվերսանտի ազատ արձակմանը։ Աշխարհաքաղաքական նոր իրողություններ ու նոր հնարավորություններ։ Իրանագետը խոսել է Նիկոլ Փաշինյանի Թեհրան կատարելի կայցի շուրջ սպասումներից։ Ինչն է ստիպել այս պահին խոսել օրներգի փոփոխության մասին, պարզաբանում Ալեն Սիմոնյանից։ Ովքեր և ինչպես կարող են պետավտոտեսուչ դառնալ, ճանապարհային ոստիկանությունում տեղի է ունեցել քննությունների հերթական փուլը։ Ջրի օգտագործման ծավալները վերահսկելու նոր նախաձեռնություն, Արցախում գործող հիդրոէլեկտրակայաններում կտեղադրվեն հոսքաչափեր։ Ինչպես է խախտվել Արարատյան արտեզյան ավազանի ստորերկրյա ջրային պաշարների հաշվեկշիռը, բնապահպանական կազմակերպությունը քննարկում է հրավիրել։ Բարև ձեզ, Շանթ հեռուստաընկերության եթերում հորիզոնի ժամը 18-ի թողարկումն է։ Կառավարության ծրագիրը վաղը կներկայացվի ազգային ժողով և կհրապարակվի։ Այս մասին տեղեկացրել է փոխվարչապետ Տիգրան Ավինյանը Վերակառուցման և Զարգացման Եվրոպական Բանկի Արևելյան, Եվրոպայի և Կովկասի երկրների գծով համակարգող տնօրեն Մատեո Պատրոնեի գլխավորած պատվիրակության հետ հանդիպման ժամանակ։ Ավինյանն ասել է, որ կառավարության ծրագիրը հիմնված է ներառական աճի, տնտեսության մրցունակության բարձրացման և արտահանման խթանման վրա։ Զրուցակիցները քննարկել են նաև ՎԶԵԲ աջակցության Հայաստանում օտարերկրյա ուղղակի ներդրումների խթանման, պետություն մասնավոր գործընկերության տեղական կապիտալի շուկայի զարգացման, պետական մասնակցությամբ ընկերությունների բաժնետոմսերի սկզբնական տեղաբաշխման գործիքակազմի հետ կապված հարցեր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հերթական գրառումն է արել իր Facebook-յան էջում, տեղեկացնելով, որ աշխատանքային հանդիպում է ունեցել պետեկամուտների կոմիտեի նախագահ Դավիթ Անանյանի հետ։ Քննարկվել են նոր սերնդի հաշվիչ դրամարկղային մեքենաների տրամադրման պայմանները, գրառման մեջ մասնավորապես ասվել է. Հաշվի առնելով քաղաքացիների բողոքներն ու առաջարկները, ՊԵԿ նախագահը որոշում կկայացնի նոր սերնդի ՀԴՄ-ները 160 000 դրամի փոխարեն 60 000 դրամով տրամադրել այն սուբյեկտներին, որոնց համար օրենքի ուժով նման ՀԴՄ-ներ ունենալը պարտադիր է դարձել 20 թվականի հունվարի 1-ից։ Տարաժամկետ վճարման, այսինքն գումարը 2 տարվա ընթացքում վճարելու հնարավորությունը, որը մինչ այս էլ կար, կպահպանվի։ Այս հնարավորությունից ըստ էության կօգտվեն շուրջ 25 000 փոքր ու միջին սուբյեկտներ։ Հատուկ նշեմ, որ վերնշված կատեգորիաների այն սուբյեկտները, ովքեր արդեն 160 000 դրամով ձեռք են բերել նոր սերնդի ՀԴՄ-ներ, կհերավիրվեն ՊԵԿ և նրանց հետ վերահաշվարկ իրականացվի։ Նշեմ նաև, որ ՀԴՄ-ների ոլորտում նույնպես պետական մենաշնորը հանվում է և քաղաքացիները պահանջվող պարամետրերի ՀԴՄ-ներ բացի համանուն պոակից կարող են ձեռք բերել ցանկացած տեղից։ Պարամետրերի վերանայման հարցը նույնպես քննարկման փուլում է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշանակում է արել կրթության և գիտության նախարարությունում, Գրիշա Թամրազյանը նշանակվել է կրթության ու գիտության նախարարի տեղակալ։
Արցախյան հակամարտության կողմերի ժողովուրդներին խաղաղության նախապատրաստելը նորություն չէ։ Այդ մասին պարբերաբար նշվել է վերջին ավելի քան 10 տարում։ Նորությունն այն է, որ այս անգամ դրա շուրջ համաձայնության են եկել բանակցությունների բոլոր կողմերը։ Այսպիսի մեկնաբանություն է հնչեցրել արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակը այսօրվա ճեպազրույցում։ Նա միաժամանակ ընդգծել է, որ հիմա և մշտապես հայկական կողմի առաջնահերթությունները Արցախի անվտանգությունն ու կարգավիճակի ճանաչումն են։ Արցախը որոշիչ ձայն և ներգրավվածություն պետք է ունենա իրական և տևական կարգավորման գործընթացում։ Ահա այսպես է Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը պատկերացնում պաշտոնական Ստեփանակերտի ներգրավումը բանակցային գործընթացին։ Իսկ մինչ այդ Հայաստանը Արցախի անվտանգության երաշխավորն է ու Երևանի գերակա առաջնահերթությունները Արցախի անվտանգությունն ու կարգավիճակի ճանաչումն են։ Ինչ վերաբերում է ժողովուրդներին խաղաղության պատրաստելուն, ապա դա նոր բան չէ, ըստ ԱԳՆ խոսնակի։ Այն ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունն հիշատակվում է դեռ 2006 թվականից։ Այդ դրույթի մասին բազմիցս հայտարարել է նաև հայկական կողմը, նշելով, որ ժողովրդներին պետք է պատրաստել խաղաղության, այլ ոչ թե պատերազմի։ Փարիզում կայացած հանդիպումից հետո հանդիպման մասնակիցների կողմից արված հայտարարությունում նույնպես ամրագրվեց այդ դրույթը, և սա երևի թե այն եզակի, եթե ոչ միակ դեպքն է, որ դա ամրագրվում է բոլորի կողմից։ Ինչ վերաբերում է այս հարցում հանրային դժգոհությանը, Աղդալյանը դա կապում է նրա հետ, որ հասարակության մոտ քննադատության ալիք բարձրացնելու տենդենս կա։ Խոսնակը ըստ էության հերքում է նաև այն մտավախությունը, որ հայկական կողմը հրաժարվել է ապրիլյան պատերազմից հետո Վիեննայում և Սանկտ Պետերբուրգում համաձայնեցված մեխանիզմներից։ Մեզ համար այս գործընթացում առաջնայինը ոչ թե լարվածության նվազեցման նողված փաթեթի անվանումն է, այլ դրա իրագործումը։ Մենք դա ավելի լայն իմաստով ենք դիտարկում, ռիսկերի իրական նվազեցման նուղված գործողություններ, և այն իմաստով և գործողություններ և դրանց միջոցառումների ամրապնդում, այն իմաստով, որ դրանով մեզ համար ավելի կարևոր է, թե ինչն է աշխատում, ինչը չի աշխատում, անկախ թե դրանից դուք ինչ կկոչեք այն Վիեննա, Սանկտ Պետերբուրգ, Ժնև, թե Դուշանբե։ Մյունխենի անվտանգության համաժողովին մասնակցելու են և Հայաստանի, և Ադրբեջանի արտգործնախարարները, սակայն կհանդիպեն նրանք, թե ոչ, Նախդալյանը չի բացահայտում։ Անդրադառնում են նախորդ հանդիպումներից մեկի վերաբերյալ հարցին, Սորաբ Մնացականյանը մասնակցելը Փաշինյան-Ալիև հանդիպման կազմակերպմանը։ Գիտեք, պետք է ուղղակի հստակ արձանագրենք, որ այս և արտաքին քաղաքական այլ հարցերի շուրջ կա լիակատար համակարգում վարչապետի և արտգործնախարարի հետ, և այստեղ պարզապես էլ նույնպես հակառակ ձև չերել կարող լինել։ Թեև ասուլիսի հիմնական թեման հենց Արցախն ու բանակցություններն էին, բայց այդ հարցերի արանքում Նախդալյանը հասցրեց անդրադառնալ նաև Հայաստանի վարչապետի Իրան այցին, որ լինելու է փետրվարի վերջին։ Այդ այցի ընթացքում մարադարձ է կատարվելու երկկողմ հարաբերությունների, երկկողմ օրակարգի այն ողջ սպեկտրին, որը բնորոշ է բարեկեցական հարաբերություններ ունեցող երկու երկրներին։ Իսկ կառավարության օպտիմալացման ընթացքում դիվանագիտական անձնակազմի կրճատման մասին տեղեկությունները հերքեց, թեև ասաց, որ որոշ տեսանություններ կմիավորվեն։ Գարիկ Հարությունյան, Հորիզոն։ Արցախի Հանրապետության ընդհանուր իրավասության դատարանի 2018 թվականի փետրվարի 9-ին կայացրած դատավճռով 2 տարի ազատազրկման դատապարտված Էլնուր Էլման Օղլի Հուսեյնզադեն Արցախի ոստիկանության քրեակատարողական հիմնարկում պատիժը կրելուց հետո փետրվարի 2-ին ազատ է արձակվել։ Հուսեյնզադեն մեղադրվում է, որ լինելով Ադրբեջանի զինված ուժերի 157-րդ մոտոհրաձգային բրիգադի հետախուզական վաշտի զինծառայող, 2017 թվականի փետրվարի 1-ին առանց պատշաճ թույլտվության Մարտակերտի շրջանի Թալիշ համայնքի ուղղությամբ ապօրինի հատել է Արցախի Հանրապետության զինված ուժերի կողմից պահպանվող պետական սահմանը, մտել մարտական դիրքի խրամուղի, որից հետո ձերբակալվել է պետական սահմանի հսկողությունն իրականացնող ստորաբաժանման ծառայողների կողմից։ Դիվերսանտի ազատման շուրջ Շանթ Նյուզը հեռախոսով զրուցել է Արցախի նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության պետ Դավիթ Բաբայանի հետ։ Այդ ադրբեջանցի ազմավորությունը այն երկու պահապետիչի հետ մենք չպետք է նույնացնենք, նրանք ուրիշ մարդիկ են, նրանք գիտեք դատավարությունը եղել է ծանր թափանցիկ, և նրանք մեր կապացությունը կրում են իրենց պատիժը։ Այն երկու հոգին, ովքեր գիտեք մի խմբով մտել են, մեկը ոչնչացրել է, երկուսն են ահաբեկչական ոսուղություն են, մարդասպանություն և այլն, սա այս անձնավորություն նրանց շարքին չի պատկանում, սա հստակ մենք պիտի հասկանանք։
Ես ուրեմն այդ ադրբեջանի այդ քաղաքացի գրել էի պատիժը, ես ազատ է արձակվել, ինչը ցույց է տալիս այն, որ Արցախը նորմալ ժողովրդավարական երկիր է, մենք նացիստ չենք, ֆաշիստ չենք, հասկանում եք, սա մեր ուժեղ կողմերն են, մենք չպետք է երբևիցե այսպես հավասարենք այդ այն ուրեմն քաղաքականության, որ ուղարվում է Ադրբեջանը, ասիկան նույնպես ատելությամբ ուսնենք, մարդկանց սպանենք, նաև նրա, որ այդ մարդը ուրիշ ազգությամբ է պատկանում, սա աննորմալ երևույթ է, սա քայքայում է ուրեմն ցանկացած երկրի արժեհամակարգը, առավելովս խորթ է հայ ժողովրդի և նա քաղաքացիության։ Հայ-իրանական հարաբերությունների ներկափուլի և խնդիրների մասին է այսօր խոսել Երևանի պետական համալսարանի իրանագիտության ամբիոնի վարիչ Վարդան Ոսկանյանը։ Բանախոսն ասել է, որ վերջին ամիսներին երկու հարևան երկրների միջև առաջացել են խնդիրներ, որոնց լուծման համար քաղաքական կամք պետք է ցուցաբերի առաջին հերթին հայկական կողմը։ Մասնավորապես խոսքը վերաբերում է Պարսից ծոցի և Սև ծովի տնտեսական միջանցք դառնալուն, որտեղ Հայաստանի հնարավորությունները կարող են մեծ արդյունք տալ, եթե ավարտին հասցվի հյուսիսհարավ ավտոմայրուղին։ Խոսքը վերաբերում է հատկապես Հայաստան-Իրան հարաբերությունների համար այնպիսի կարևոր նշանակության մի քանի ծրագրի, որոնք կարող են մեր պետությունը դարձնել որովին այլ մակարդակի և այլ դիրքեր տարածաշրջանում զբաղեցնող երկիր։ Ակնհայտ է, որ այդ ծրագրերից առաջնայինը Պարսից ծոցը Սև ծովին կապող միջանցքի ծրագիրն է, այդ միջանցքի Հայաստանի մաս դառնալու հանգամանքը, և նման ազդակ իրանական կողմից եղել է նաև Փաշինյան-Ռուհանի հանդիպման ընթացքում ՄԱԿ-ի հարթակում, երբ իրանական կողմը նախագահի շուրթերով այդ ուղերձը հղեց Հայաստանին, տեսնելով մեր երկիրը, մեր պետությունը որպես Պարսից ծոցը Սև ծովին կապող միջանցքի կարևորագույն բաղադրիչ, կարևորագույն օղակ, կարևորագույն բաղկացուցիչ, և այս իմաստով մենք կարծում ենք պետք է մեր ուշադրությունը կենտրոնացնենք Հայաստան-Իրան հարաբերությունների այդ իմաստած բազմազան օրակարգի մեզ համար ավելի առաջնային և նաև Իրանի հետ շահերի համընկման հիմնական կետեր ունեցող ծրագրերի վրա, հաշվի առնելով նաև տարածաշրջանում դինամիկ կերպով փոփոխվող իրականությունը և իրավիճակը, որովհետև ինչպես գիտեք, դիցուկ ընդամենը մի քանի ամիս առաջ Իրանը ամերիկյան պատժամիջոցների, խիստ պատժամիջոցների ռեժիմի ենթակա չէր, այժմ ենթակա է, վաղը կարող է կրկին ենթակա չլինել, վաղը կարող է մեկ այլ բան փոխվել տարածաշրջանում, հաշվի առնելով ներսիրիական զարգացումները, հաշվի առնելով ընդհանրապես Հայաստան, Ադրբեջան, նաև արցախյան հակամարտության շուրջ ընթացող զարգացումները, հետևաբար այս համատեքստում մենք պետք է դինամիկ իրավիճակում կողմնորոշվելու ունակություններ և հմտություններ ունենանք և կենտրոնանանք կրկնեն մեր հարաբերություններում մեզ համար, մեր կենսական շահերի տեսանկյունից և կարևոր և իրականանալի, ասեմ այսպես, ծրագրերի վրա։ Դրանցից առաջինը բնականաբար հենց այս միջանցքի ծրագիրն է, որը իրականություն դարձնելու համար Հայաստանից շատ բան չի պահանջում, կառուցել հյուսիսհարավ ավտոմայրուղի, որակյալ և արագ կառուցել դա, որը հնարավորություն կտա մեր պետությանը ոչ միայն հաղթահարելու որոշակի տնտեսական դժվարություններ, այլ ընդհանրապես տարածաշրջանում զբաղեցնելու ավելի գերակա դիրքեր մեր հակառակորդների և թշնամիների հանդեպ, որովհետև գիտեք, ադրբեջանական կողմից հատկապես նույնիսկ բարձրաձայն հայտարարվում է, որ այս պետությունը իդեմս բռնապետական վարչակարգի վարում է Հայաստանի մեկուսացման քաղաքականություն, դա որևէ մեկը Ադրբեջանում չի թաքցնում։ Թուրքիայի նախագահ Էրդողանը Միացյալ Նահանգներին և Եվրամիության երկրներին մեղադրել է երկակի ստանդարտներ կիրառելու մեջ։ Նա Խուան Գուայդոին Վենեսուելայի ժամանակավոր նախագահ ճանաչելու որոշումը գնահատել է որպես ոչ ճիշտ։ Էրդողանի կարծիքով Նիկոլաս Մադուրոն իշխանության է եկել ժողովրդավարական ընտրության արդյունքում։ Իրաքի նախագահ Բարհամ Սալեհը հայտարարել է, որ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը Իրաքից թույլտվություն չի խնդրել ամերիկացի զինվորականների Իրաքում մնալու վերաբերյալ, և Բաղդադը Վաշինգտոնից բացատրություն է ակնկալում։ Խոսքը ամերիկյան առաջնորդի այն արտահայտության մասին է, ըստ որի Միացյալ Նահանգների զինված ուժերի զինվորականները Իրաքում են մնալու Իրանը աչքի տակ պահելու համար։ Իրաքի նախագահը հայտարարել է, որ իրենք ամերիկացի զինվորականներին թույլ չեն տա նման գործողություններ անել։ Նախագահը բացատրել է, որ իրենք նպատակ ունեն զարգացնել հարաբերությունները հարևան պետությունների, այդ թվում Իրանի հետ, և Բաղդադը չի ցանկանում այլ երկրների հակամարտության առանցք դառնալ։
Հայաստանի խորհրդարանում լրագրողների հետ զրույցում ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանն այսօր անդրադարձել է վերջին շրջանում աղմուկ հանած օրներքը փոխելու վերաբերյալ իր տեսակետին։ Նա ասել է, որ օրներքը փոխելու նախագիծ իրականում օրակարգում չկա։ Դրա մասին խոսվել է միայն հանրային քննարկում սկսելու համար։ Ըստ նրա, հանրային քննարկումը ստացվել է, արդյունքում ինքը եւ հանրությունը հետեւություններ արել են։ Իմ հետևությունը հետևյալն է, որ գործող օրհներգը այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետության բնակության մեծ մասի սրտով չէ։ Այլ հարց է, չգիտեմ, մեկը Արամ Խաչատրյանին է հավանում, օրինակ ես եւ դրա հիմնավորումները ունեմ, եթե պետք է կներկայացնեմ, մեկը Շարլ Ազնավուրի տարբերակն է առաջարկում, մեկը Տիգրան Մանսուրյանի, բայց մի բան միանշանակ է, որ մենք կոնսենսուս գործող օրհներգի հետ կապված չունենք։ Ինչ պիտի լինի այս դեպքում, այսինքն որևէ ինչ-որ ձեռնամուխ լինելու է, որևէ փոփոխության նախագծի մշակման։ Տեսեք, ես հաշվի առնելով բոլոր կարծիքները, հիմնականում դեմ կարծիքները հաշվի առնելով, ես միջանկյալ մի տարբերակ եմ գտել, որի հետ կապված հենց վերջնական վիճակի կբերվի, այսինքն դա գործընթաց է, որ արդեն իսկ սկսել եմ։ Հենց վերջնական տարբերակի կբերվի, ես դա հանրությանը եւ ձեզ կներկայացնեմ, որը որ կրկնում չի ենթադրում պետական ազգային ժողովի շենքի կամ խմբակցության հետ կապված գործառույթներ, բացի էթիկայի եւ գործընկերության մտնոլորտից ելնելով տեղյակ պահելը եւ քննարկելը։ Հայաստանի ճանապարհային ոստիկանությունում այսօր կայացել է աշխատանքային թափուր տեղերի համար անցկացվող քննությունների երկրորդ փուլը։ Ստուգվել են դիմորդների ընդհանուր գիտելիքները։ Իրենց լավագույնս դրսևորած դիմորդները աշխատանքի կանցնեն ճանապարհային ոստիկանությունում։ Քննասենյակում ճանապարհային ոստիկանության աշխատակիցների, լրագրողների ու ողջ ընթացքը տեսագրող տեսախցիկի առջև ստուգվում են ճանապարհային ոստիկանություն դիմաց դիմորդների ընդհանուր գիտելիքները։ Պատմությունից մինչև մասնագիտական հարցերի շրջանակը լայն է, կարգն է այդպես պահանջում։ Այ վաղը երբ որ ընդունվես, դառնաս ճանապարհային ոստիկան ու հարևանդ ինչ-որ մի խախտում կատարեն, ոնց ալինելու կո մոտեցում։ Իհարկե, պատիժվելիա օրենքի սահմանները։ Այ պատիժ, եթե իրավական ես իրավագետ, պատիժ բառը սխալ ասեցի։ Հա, դերազանց անք է, այս անցանքի ինչ ա ինքը, դու ինչի ես ենթարկելու իրան, ինչ պատասխան։ Վարչական պատասխանատվություն։ Քննական գործընթացի ներկա էր նաև ճանապարհային ոստիկանության պետը Եգոր Կարապետյանը, մեզ հետ զրույցում շեշտեց, ճանապարհային ոստիկանությունում աշխատանքի կարող են անցնել միայն հույսը դնելով սեփական գիտելիքների վրա։ Երթևեկության կանոնների իմացությամբ 7-ից ավելի ովքեր որ ճիշտ են պատասխանել, դրանք են մասնակցում երկրորդ փուլին, իսկ երկրորդ փուլի ընթացքում արդեն դեռևս ճանապարհային ոստիկանության աշխատողները իրենք իրենց մոտ կնշանակեն, թե ովքեր են լավ պատասխանել իրենց հարցերին, իմի կբերվի, նոր արդեն վերջնական պատասխանը կտրվի։ Ճանապարհային ոստիկանությունում աշխատանքի անցնելու համար հայտ էր ներկայացրել 169 դիմորդ, ընդգրկվել էր 71-ը, նրանցից սակայն միայն 47-ն է հաղթահարել առաջին փուլը եւ հնարավորություն ստացել մասնակցել երկրորդին։ Հաջորդ փուլը լինելու է, որ ովքեր որ լավ են պատասխանել հարցերին, կուղարկվեն Հայաստանի Հանրապետության ոստիկանության բուժվարձում, բուժզնում անցնելու, եւ այնտեղ մի քանի կատեգորիաներ կա, որ պետք է իրենք անցնեն, դրանից հետո արդեն նոր գործընթացը կսկսվի արդեն կադրերի վարձում։ Այդ փուլերը ոստիկանության պետի հրամանով իրենք երամսյա դասընթացների են ընդգրկվելու Հայաստանի Հանրապետության ոստիկանության ակադեմիայում։ Երամսյա դասընթացներից հետո նոր արդեն կանցնեն աշխատանքի ծառայության։ Ճանապարհային ոստիկանությունում այս պահին 63 թափուր հաստիկ կա։ Ոստիկանության պետի հանձնարարությամբ որպես առավելություն է դիտվելու օտար լեզուների իմացությունը։ Մեծ ցանկություն ունեմ ծառայության անցնելու, ծառայելու Հայաստանի Հանրապետությանը։ Առաջին քննությունը հանձնել եմ, ստացել եմ անցողիկ բալերը համապատասխան, ու սպասում եմ հարցազրույցին ու արդյունքներին։ Անցնելու դեպքում, այսինքն ես կդրսևորեմ որպես արժանապատիվ ոստիկան։ Քննություններին հնարավորություն են ստանում մասնակցել մինչև 30 տարեկան պարտադիր զինվորական ծառայություն անցած, 170 սանտիմետրից ոչ պակաս հասակ ունեցող և ֆիզիկապես առողջ արական սեռի այն անձիկ, ովքեր ունեն համապատասխան բարձրագույն կրթություն։ Ճանապարհային ոստիկանությունում աշխատանքի ընդունվելու այս մեթոդը սկսել են կիրառել 2017 թվականից։ Նման կերպով ճանապարհային ոստիկանության շարքերը համալրել են արդեն մեծ թվով աշխատակիցներ։ Սաթնին Քարապետյան, Սերյան Արզոյան, Հորիզոն։ Այժմ առաջարկում եմ ծանոթանալ, թե ինչ ենք ներկայացնելու վարկյան նրանց Շանթ Նյուզի եթերում։ Ովքեր եւ ինչպես կարող են պետավտոտեսուչ դառնալ։ Ճանապարհային ոստիկանությունում տեղի է ունեցել քննությունների հերթական փուլը։
Ջրի օգտագործման ծավալները վերահսկելու նոր նախաձեռնություն, Արցախում գործող հիդրոէլեկտրակայաններում կտեղադրվեն հոսքաչափեր։ Ինչպես է խախտվել Արարատյան արտեզյան ավազանի ստորիելքյա ջրային պաշարների հաշվեկշիռը, բնապահպանական կազմակերպությունը քննարկում է հրավիրել։ Նշված թեմաներին կանդրադառնանք Շանթ Նյուզի եթերում, որին կարող եք հետևել Արմ TV-ի հավելվածով և Ռոստելեկոմի կաբելային ցանցով։ Իսկ Շանթի եթերում լրատվությունն այս ժամին այսքանն էր։